Tigran Metra atracțiunea tânărului vrej Marcosian a tagnat puțin vor harca în marminele că gani jete vița în pes în spes gnați în gortar al nerașuta gabiani e vacup hakopiani jete viț. E vor că gane jamanac nor cuțeben kimanac. Inca ișchanuțiane de lezu gătne lucarec ce izgum porțelio linel parta cea na charcatu să ca în vije ca gracant vial nere pastum în vor haistan i bugem poli chintiruni că truc navazele nedrum nere nu arta hanum nere. Vije ca gracant vial nere cem cartum etcan. Հանրապետական Հակոբ Հակոբյանին պատկանող գարեջրի գործարանը տուգանվել է ավելի քան 650 միլիոն դրամով։ Որևէ այդտեղ միտումնավոր բան գործուն չունի։ Պարոն Հակոբյանի մոտ ընկերն է ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանը եւ իր ընկերը փաստորեն Երևանի գարեջուր ընկերության համասեփականատիրոջը սնանկացնում է։ Իհարկե սնանկանանք։ Մենք այդքան գումար չենք կարող, պարզապես չենք կարող վճարել։ Պարոն Հակոբյանը համաձայն չէ, որ բյուջեն լցնելու համար իշխանությունն ընկել է հենց խոշոր բիզնեսի հետևից, քանի որ Հայաստանում փոքր եւ միջին բիզնես այլևս չկա։ Բաց փող չունենք, որ որևէ մեկ ուզենա մեր փողը տանի բյուջե։ Լևոն Խաչատրյանն ընդհանրապես հիասաշ է մեր արկային մարմիններով, նրանք չարաշահում են ստուգումները, սակայն փոքր բիզնեսի բասակայության պարագայում այլ տարբերակ չունեն։ Եվ քանի որ մեր բյուջեն ձևավորված է տրանսֆերտներից եւ տուգանքներից, հետեւաբար պետք է ամեն օր ստուգել բոլոր օբյեկտները բոլոր տնտեսվարող սուբյեկտներին մինչև մնա վերջինը։ Պարոն Խաչատրյանը բազմաթիվ ձեռնարկատեր ընկերներ ունի, որոնք սնանկացել են, նրանք հեռացել են Հայաստանից, քանի որ իշխանության սխալ տնտեսական քաղաքականության դեմ հակակայլ չունեն։ Անցյալ տարի վա համեմատ տնտեսվարողների թիվն է կրճատվել, բնակչության թիվն է կրճատվել, տրանսֆերտների թիվն է կրճատվել, հարկերի քանակը մնացել է նույնը։ Հանրապետական Սուքիա Սավետիսյանը զարմացած չէ, հարկային ստուգումները սովորական երևույթ են։ Ինչ կաբունի թե կառույցի տերը ով է։ Պատգամավորը պարզաբանում է, որ հենց դրա համար էին ուզում փաստաթղթավորել փոքր և միջին բիզնեսի առևտրաշրջանառությունը։ Բոլորդ էլ շատ լավ միշտ տեսել եք, որ փոքր ու միջին բիզնեսը փողոքում է, դեռ սկսեք խոշորներից, ինչու եք սում փոքր ու միջինից։ Սուքիա Սավետիսյանն ընդունում է, որ պակասել է ներքին և արտաքին առևտրաշրջանառությունը, բայց այդպես է ամբողջ աշխարհում և Չինաստանը միակն է, որ անցած տարի տնտեսական աճ է գրանցել։